կենտրոնի եթերում անցու դարձնան փոփելու պահն է, կխոսենք օրվա ամենահետաքրքիր թեմաների մասին, կծանոթանանք մամուլի ուշագրավ հրապարակումներին բարի երեկով։ Արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Քրեական գործով եւս 8 անձ ունի մեղադրյալի, իսկ ավելի քան 10 անձ կասկածյալի կարգավիճակ։ Դեռ 3 հայտնի դարձավ, որ նախարարը ձերբակալվել է կոռուպցիոն գործով։ Ուշագրավ է, որ Նիկոլ Փաշինյանը Անդրանիկ Փիլոյանին պատերազմի օրերին Հայաստանի ազգային հերոսի կոչում է շնորել եւ նշել, որ նա մարտի դաշտում փառքով է պսակել իր անունը։ Շատ ցավալի փաստ է։ Իհարկե մենք որևէ մեկի անմեղության կանխարգած հարգելու չհարգելու իրավունք չունենք որևէ կերպ եւ ամենայն հարգանքով, բայց ես նաեւ ուզում եմ արձանագրել, որ իմ վերաբերմունքը արտահայտել, որ մենք հանրայնորեն ստանձնել ենք զրո հանդուրժողականություն կոռուպցիայի նկատմամբ եւ շատ կարեւոր է, որ մենք այդ դիրքորոշումը հետևականորեն եւ սկզբունքային պահենք, ինչը չի նշանակում դեռևս որևէ բան, որովհետեւ պետք է տեղի ունենա նախաքննություն, պետք է վերջո գործը գնա դատարան եւ մեն դատարանի օրենքի օրինական ուժի մեջ մտած դատավճռով կամ դրանից հետո կարելի կլինի որևէ եզրակացություն անել։ Այս պահին ուղղակի արձանագրում եմ, որ մենք, այսինքն արձանագրելու կարիք առանձնապես չկա, որովհետև համոզված եմ, որ բոլորը տեղյակ եք, հաճելի չէ այս իրավիճակը, բայց կարծում եմ հանրության առաջ ստանձնած պարտավորությունները, օրենքի գերակայությունը, օրենքի առաջ մեր բոլորի հավասարությունը շատ ավելի կարևոր է։ Եվ համոզված եմ, որ նախաքննությունը կընթանա օբյեկտիվ, օրինականության տառին եւ ոգուն համապատասխան եւ բոլոր մեղավորները կստանան օրենքով նախատեսված պատիժ, եթե պարզվի կամ կապացուցվի մեղավորությունը։ Կառավարության շենքի մոտ այսօր վաղ առավոտից հավաքվել են 2020 թվականին Արցախի Խծաբերդ գյուղի տարածքում մարտական հերթապահությունում ընդգրկված ապագերևարված տղաների հարազատները։ Կառավարության նիստից հետո նրանք զրուցել են առողջապահության նախարարի հետ, սակայն չեն ցանկացել, որ լրատվամիջոցներն այն լուսաբանեն, գրում է 168-ը։ Բաքվի բանտերում պահվող գերիների հարազատները փորձել են փակել Տիգրան Մեծ Պողոտա Հանրապետության հրապարակ ճանապարհահատվածը։ Քաղաքացիներից մի տղամարդ էլ քարով հարվածել է կառավարության շենքի մուտքի դռանը, ինչից հետո ոստիկանության կարմիր բերետավորներն ուժիկ իր առմամբ նրան բերման են ենթարկել։ Թուրքիան եւ Ադրբեջանը կբացեն Հայաստանի հետ մեր սահմանները, հարաբերությունները կկարգավորվեն, թուրքական ահաբեր հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նշել է Թուրքիայի արտգործնախարարը։ Մևլութ Չավուշօղլու նաեւ ասել է, որ երկաթուղու վերաբացման համար աշխատանք է տարվում, կան նաեւ քաղաքական շփումներ։ Հայաստանի արտգործնախարարը մասնակցեց Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Ես շատ եի ուզում, որ երեքով հանդիպենք նաեւ Ադրբեջանի արտգործնախարարի հետ, բայց դա հնարավոր չեղավ։ Հայաստանն ինքն իրեն մեկուսացրել էր մեր եւ Ադրբեջանի նկատմամբ ունեցած իր վերաբերմունքով։ Ամեն ինչ մեկ օրում չի կարող կարգավորվել, ասել է Չավուշօղլուն, հավելելով, թե Հայաստանը պետք է ընդունի խաղաղության համաձայնագրի մասին Ադրբեջանի առաջարկությունները։ Շուշին հրճակվել է 2023 թվականի թուրքական աշխարհի մայրաքաղաք։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնել են հերթական որոշման մասին։ Որոշումն ընդունվել է Թուրքիայի Բուրսա քաղաքում կայացած թուրքական մշակույթի միջազգային կազմակերպության մշտական հանձնաժողովի արտահերթ նիստում։
Մարտի 30-ից 31-ի լույս գիշերը մինչև առավոտյան ժամը 10 Արցախի առաջնագծի բոլոր հատվածներում օպերատիվ մարտավարական իրադրությունը չի փոխվել, մնալով լարված, հայտնել են Արցախի տեղեկատվական շտաբից։ Հրադադարի էական խախտումներ չեն արձանագրվել։ Արցախի հանրապետության իշխանությունները շարունակում են գործադրել բոլոր ջանքերը ուղղված շփման գծի արևելյան ուղությամբ ադրբեջանական զինված ուժերին իրենց ելման դիրքեր վերադարձնելուն։ Ներսես Պողոսյանին առնչվող հարուցված քրեական գործ կա, երբ գործը ավարտվի, կորոշեմ, կմեկնաբանեմ։ Այս մասին թերթերի զրույցում ասել է Ավանի թաղապետ Արա Դանիելյանը, պատասխանելով հարցին, թե իր տեղակալի անվան հետ կապված խնդիրները բավարար հիմք չեն նրան աշխատանքից հեռացնելու համար։ Նա նշել է, որ Պողոսյանն իրեն ասել է, թե տեղյակ չէ, որտեղից է հաշիշը հայտնաբերվել իր մոտ։ Ավանի փոխթաղապետը պատերազմի մասնակից է, 40 օր գտնվել է այնտեղ։ Ինձ ասել է, որ համազգեստի գրպանում է եղել այդ թմրամիջոցը և չի հիշում, թե ինչպես է դա այնտեղ հայտնվել, շարունակել է Դանիելյանը։ Երեք տեղեկություններ տարածվեցին, որ Ավան վարչական շրջանի ղեկավարի տեղակալ Ներսես Պողոսյանի տանը հայտնաբերել են փոքր չափաբաժնով հաշիշ։ Ինչ են գրել թերթերը մարտի 31-ին մամուլի ուշագրավ հրապարակումները հենց հիմա։ Ժողովուրդը գրում է, մասնավորապես ԱԻՆ-ի պաշտոնյաները տարբեր անձանց պաշտոնների նշանակման գործընթացում կոռուպցիոն գործարքների են գնացել ու շղթան հասել է մինչև ԱԻՆ նախարար Անդրանիկ Փիլոյան։ Ավելին քրեական գործով կան դրվակներ, որ օրինակ որևէ մեկին պաշտոնի են նշանակել ու այդ անձը նրանց որպես մաղարիչ է տվել ոսկյա շղթա և այլ նվերներ, և այս հանգամանքը նախաքննական մարմինը որակել է որպես կաշառ։ Այսքանով ամեն ինչ չի ավարտվում։ Նախաքննական մարմինը խոզարկություն է իրականացրել նախարար Անդրանիկ Փիլոյանի տանը, որտեղ հայտնաբերվել է ռուսման կացսա, որը ըստ նախնական վարկածի այն հաշվե կշռում է եղել, սակայն զարմանալի կերպով հայտնվել է նախարարի տանը։ Ի դեպ, գործով անցնող անձիկ եւս ցուցմունքներ են տվել, որտեղ հիշատակել են նախարարի անունը։ Ժողովրդում կարդում ենք, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը 3 Բրյուսելում հանդիպում է ունեցել Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հետ։ Այս մասին տեղեկությունը հրապարակված է ԵՄԿ-ում, նշվում է, որ հանդիպումը կազմակերպվել է երկու երկրների միջև մի շարք խնդիրներին համատեղ լուծումներ գտնելու նպատակով։ Հանդիպումը կազմակերպել է Հարավային Կովկասում ԵՄ-ի հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը, որը մի քանի օր առաջ այցելել էր տարածաշրջան, այդ թվում Հայաստան։ Քննարկվել են 2022 թվականի ապրիլի 6-ին Բրյուսելում Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպման նախապատրաստական աշխատանքները։ Ըստ ժողովրդի, Ադրբեջանում զինված ուժերի հանցավոր գործողությունների հետևանքով մարտի 25-ին Փարուխ գյուղի և Քարագլուխ բարձունքի մոտ տարբեր աստիճանի վիրավորումներ ստացած 5 անձինք շարունակում են ստացիոնար բուժում ստանալ Արցախի բժշկական հաստատություններում։ Այս մասին տեղեկացնում է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Նրանց առողջական վիճակը գնահատվում է բավարար, գտնվում են կազդուրման փուլում, առաջիկա օրերին դուրս են գրվելու ուժ հաստատություններից։ Երևան տեղափոխված երկու վիրավորներից մեկի վիճակը գնահատվում է թեթև, կյանքի համար վտանգներ չկան։ Երկրորդի վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Հրապարակը գրում է, ադրբեջանական լրատվականներում 3 լուսանկարներ և տեսանյութեր էին շրջանառվում, իբրև թե թշնամու զինված ուժերը Փարուխ գյուղի հարակից տարածքում ինժեներական աշխատանքներ կատարելիս մարդկային մնացորդներ են հայտնաբերել։ Եվ դա ներկայացնում էին իբր այսպես կոչված Խոջալույի զոհերի և մասսայական թաղումների ապացույցներ։ Նույնիսկ հասցրել են մտածածին քրեական գործ հարուցել։ Փարուխ գյուղի նախկին բնակիչների հետ զրույցում տեղեկացանք, որ ադրբեջանցիների ներխուժած տարածքում գյուղի հարակից բլուրներից մեկում է գտնվում գյուղի 5-գերեզմանոցը, որտեղ թաղված են իրենց նախնիները։ Փարուխեցիները կարծում են, որ հենց այդ գերեզմաններն է թշնամին քանդում և աճյունների ոսկորները հանում։ Փաստորեն թշնամին հերթական ստոր և անմարդկային քայլին է դիմում, ոչ միայն անարգելով հայերի գերեզմանները, այլև մահացածների ոսկորներն օգտագործելով իրենց կեղծ թեզերն առաջ տանելու համար։ Հրապարակում կարդում ենք, դատարանի որոշմամբ մարտի 28-ին ազատ արձակված Գորիսի ընտրված համայնքապետ Արուշ Արուշանյանը նախորդին գնացել է համայնքապետարան հանդիպել աշխատակազմի հետ։ Ինչպես նախորդին գորիսեցիներն էին խանդավառ դիմավորում Արուշանյանին, մատաղանում և ուրախանում, նույն կերպ էլ համայնքապետարանի աշխատակիցներն են ոգևորությամբ դիմավորել 8 ամիս բանտում անցկացրած իրենց ղեկավարին։ Համայնքապետարանի մեր աղբյուրների փոխանցմամբ նրանց բոլորին նույն հարցն է հետաքրքրել. Արուշ Արուշանյանը մնալու է Գորիսի համայնքապետ, թե դատարանի որոշմամբ այլևս չի կարող պաշտոնաբարել։ Պատասխանը եղել է այն, որ իրավական որոշակի հարցեր կան, որոնք փաստաբանների հետ քննարկելուց հետո նոր պարզ կդառնան։ Իսկ մինչ այդ Արուշանյանը հայտնել է, որ մասնակցելու է ապրիլի 5-ին կայանալի քաղաքանու նիստին, ինքն է վարելու նիստը։
Հրապարակը գնում է, մինչ երկրում տագնապային տրամադրություններ են, հայ-ադրբեջանական սահմանը վտանգված է, եւ Նիկոլ Փաշինյանն անվտանգության խորհրդի նիստում 2 օր առաջ գուժում էր, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ ծանր վիճակ է ստեղծվել, նոր էսկալացիայի էթնիկ զտումների վտանգ կա եւ դիմում էր միջազգային հանրությանը, որ միջամտեն եւ զսպեն մեր հարևան ագրեսորին, նրա թիմակիցները նշում են իրենց հաղթանակը ՎԴ-ի համայնքային ընտրություններում։ Երկրորդ փորձից համայնքապետ դարձած Գարիկ Սարգսյանը նախորդին մեջ շուկով նշել է ՎԴ-ի գրավումը։ Մարզի ռեստորաններից մեկում կոկորտի լոսագետը հավաքել է կուսակցական եւ մարզային ակտիվին եւ մի լավ քեֆ ուրախություն կազմակերպել։ Ժողովուրդը գրում է. Վաղվանից գազի սակագինը սովորական սպառողների համար կբարձրանա 4.7 դրամով, դառնալով 143.7 դրամ։ Իդեպ այս օրերին գազի տեսուչները զանգահարում են բաժանորդներին եւ զգուշացնում, որ ապրիլի 1-ից նոր սակագներով են հաշվարկելու։ Այս մասին ժողովուրդը օրաթերթի հետ զրույցում փոխանցել են մի շարք քաղաքացիներ։ Մասնագետների խոսքով կոմունալ ծառայությունների սակագների բարձրացումն էլ ավելի է սրում սոցիալական վիճակը Հայաստանում, արդեն իսկ հանգեցրել է ապրանքների ինքնարժեքի ավելացմանը, չէ՞ որ տարեսկզբին բարձրացավ ջրի, իսկ փետրվարին էլեկտրաէներգիայի Sacagina. Դիմակավորված անհայտ անձը Լոնդոնում ներխուժել է Բեքեմ ընտանիքի առանձնատուն եւ հազարավոր ֆունտ ստերլինգի թանկարժեք իրեր գողացել։ Այդ ժամանակ Դեվիդ եւ Վիկտորիա Բեքեմներն ու նրանց 10-ամյա դուստրը եղել են տան առաջին հարկում։ Միջադեպի մասին հայտնի է դարձել միայն այն ժամանակ, երբ Բեքեմների գիշերային զբոսանքից վերադարձած 17-ամյա որդին նկատել է պատուհանի կոտրված ապակու բեկորներն ու սենյակում տիրող խառնաշփոթը։ Հանցագործը տարել է թանկարժեք հագուստ, էլեկտրական սարքեր ու աքսեսուարներ։ Բեքեմների առանձնատնից բացի նույն փողոցում եւս 2 տուն է թալանվել։ Եվ եղանակ, ջերմաստիճանը ապրիլիս 1-ից 3-ն աստիճանաբար կբարձրանա 13-ից 16 նիշ։ Սպասվում է առանց տեղումների եղանակ, ապրիլի 2-ից 3-ը սպասվում է քամու ուժգնացում։ Սյունիքում մեղրի լեռնաշղթայի վրա ձնածածկույթի ահռելի բարձրության հետևանքով ձյունը լեռնալանջերից սահել է եւ ընդունել այսպիսի բացառիկ տեսք։ Facebook-ում գրել է Գագիկ Սուրենյանը եւ լուսանկարներ հրապարակել։ Դրան արձագանքել են բազմաթիվ օգտատերեր, նրանցից մեկը գրել է. «Հազարաշնոր բնությունը նաեւ քանդակագործ է, իսկ գուցե հրուշակագործ»։ Օրվա լրահոսում անցուդարձ անելու հնարավորությունները սպառվեցին, խաղաղ երեկո է, մաղթում ցտեսություն։